Ցուցադրել գեղեցիկ ընտանիք ապրելով բռնակալի հետ, Այսպես ճիշտ հագած, sense անվանելով նրան նույնիսկ մանիպուլյատոր։ Այդպես փողը շատ անում։ Ես, ինձ, իմը։ Իսկ ինչ այդ մասին մտածում Անդոն։ Ավետ, Սոնա։ տարի անցավ, չեն բարիշում։ Խնդրեմ հետ ագնում, ստոպ։ Հասկացա՞ր ով էր վարդագույն հագուստով աղջիկը։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Ձեռքերը վեր։ Դու ձերբակալված ես։ Հա, բայց ինչի համար։ Դու բարձրացնել ես ամենասկանդալային, ամենաաստղային թեմաները առանց իմ ներկայության։ Բա մի անգամից այդտեղից սկսի։ Լավ, ինչևէ։ Հիմա արագ սխալես ուղում եմ։ Այ դա ուրիշ։ Իսկ ձեզ ներկայացնում ենք ամենաթեժ աստղային նորությունները Մանան Ասատրյանի Եվ իհարկե Քրիստինե Խալաթյանի հետ։ Իսկ հիմա կխոսենք ամենակննարկվող թեմայի Անդրեի եւ արդեն նախկին կնոջ Անիի մեծ սկանդալի մասին։ Ապրիլի 6-ին Անի Օհանյանը գրառում արեց Instagram-ում Անդրեի հետ նախկին հարաբերությունների մասին, սպիտակ սովորական ֆոնային նկարի ներքո։ Ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում իրականում թաքնված էր սարսափելին։ Ամեն օր Անին զարթնում էր այն մտքով, արդյոք Անդրեն կունենա լավ տրամադրություն, արդյոք չի խփի, չի վիրավորի իրեն։ Անին ամեն կերպ փորձում էր փրկել ընտանիքը, սակայն Անդրեն ագրեսիվ էր, իսկ հերթական կներեսները այլևս լուծում չէին։ Ցուցադրել գեղեցիկ ընտանիք ապրելով բռնակալի հետ, թե ամեն դեպքում դնել վերջակետ այն հարաբերություններին, որտեղ չկա սեր եւ հարգանք։ Երգիչ Անդրեի դեմ ուղված Անիի գրառմանը չարձագանքեցին Նազանի Հովհաննիսյանը եւ Սիրուշոն։ Սիրուշոն անգամ երգ է գրել որպես հիմք վերցնելով Անդրեի կողմից պատմած սիրո պատմությունը։ Դու սովորական ես, չեմ պատկերացնում, ինչպես եմ սիրել։ Նազենին էլ հարցազրույց էր վերցրել այզույքից դեռ այն ժամանակ, երբ նրանք լավ հարաբերությունների մեջ էին։ իրար մեջ այսպես ճիշտ հագած, sense ոնց որ ամբողջ լինեք։ Ու դա միանգամից երևում է։ Լռությունից բացի կան մարդիկ, ովքեր պաշտպանում են Անդրեին։ Օրինակ դերասանուհի Ելենա Բորիսենկոն, ով կտրականապես չհավատաց Անիին, անվանելով նրան նույնիսկ մանիպուլյատոր։ Նա ասաց, որ կյանքի փորձ ունեցող մարդը հաստատ կտարբերի ճշմարտությունը ստից։ Երկմտելի էր նաև Արա Ղազարյանի մեկնաբանությունը։ Ինչ է նշանակում երկմտելի։ Նա դատապարտում է բռնությունը, բայց Անդրեն ունի սրտի խնդիր։ Մեկը մյուսի հետ ինչ կապ ուներ։ Մարդուն ինֆարկտի կհասցնենք։ Մի կողմից սոլիդարության արյունն է հոսում երակներում, մյուս կողմից էլ դե ճիշտ է ասում։ Սպասենք դատավարությանը, տեսնենք ինչով կավարտվի այս պատմությունը։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Այն աղջիկը, որը կարող է, որոշ չափով կարող է ավելի ինքնավստահ լինել, բայց հավասարեցվում է բարոյազոր իրավիճակներին ու Կներես ինչ ես խոսում։ Շատ իմանամ, հրաչիհյուր բլոգեր Իլոնա Նուրբեկյանից հարցրա, թող թարգմանի։ Մի խանգարիման, թող մինչև վերջ խայտառակվեն։ Չէ որ մենք ծնվում ենք մերկ, բայց մահանում շորերով, հա։ Մի գերազանցի ինքդ քեզ Իլոնա, խնդրում եմ, ուշադրություն դարձրեք նաև Կամոյի ռեակցիային, ոնց որ այդ մարդը մտածի, ուր եմ ես ընկել հրաչ, ինչու։ Մահանում շորերով, հա։ Հիշեք, սիրելիներս, ծնվում են մերկ, մահանում շորերով։ Արևը ջերմացնում է, իսկ անձրևը ցրտահարում, այնպես որ շոկ ամռանը չշոքեք, որ ցուրտ ձմռանը ինչ Չմրսեք։ ապրի աղջիկը։ Կարող եմ ներքնազգեստով բարի լույս մաղթեմ։
Տենց եմ ուզում։ Մերսի Մագա ջան, որ տկլոր չես ուզում ես բարի լույս մաղթես։ Մենք ամբողջ թիմով շնորհակալություն ենք հայտնում քեզ, որ դու այդքան մտահոգ ես մեր հոգեբանական վիճակի մասին։ Իլոնան շատ խելացի բան է ասում։ Աֆրիկյան ցեղերում դա նորմալ է, Քրիստինա։ Հա, վերջացավ, դե որ Իլոնան ասել, ես ով եմ, որ մի բան ասեմ։ Խորասուզվենք հաջորդ թեմայի մեջ։ Հիշում եք Անդորրաֆո զույգը Կարքինի սկեչում։ Առաջարկում եմ վերհիշենք միասին։ Մայսիկ ջան բախի բարձացան կռիչ որ։ Աբե, ներքևը որ ծխում ենք հլնում ենք օթերով, չէ։ Համիջոգում ես կռիչի ձուրգը հասնենք։ Նկատած կլինեք, որ Անդոն ու Ռաֆոն արդեն համատեղ պրոյեկտներ չեն անում։ Պատճառը Փողն է։ Ես իմ ներկայացումների մեջ ասեմ, այդպես փողը շատ անում։ Իսկ ինչ այդ մասին մտածում Անդոն։ Հետո այդ ընկերներից մեկը որոշում է մի օր, որ մենակով փողը շատ ամնում, առանձնանում է, դա ինձ թվում է շատ սխալ է։ Չեմ սիրում ես, ինձ, իմը, նախկինում էլ, հիմա էլ ու ապագայում էլ համոզված եմ, որ այն մարդիկ են, ովքեր միայն պետքա տան։ Վերջերս կրկին բարձրաձայնվեց այս թեման հարցազրույցներից մեկում եւ Անդոն ասում է հետեւյալը. Կուզեի՞ր նորից Ռաֆոյի հետ համագործակցել։ Անկեղծ ասեմ, չէ։ Կարծում եք արդարացված է նման որոշումը։ Կիսվեք մեզ հետ։ Էքսկլյուզիվ չիկ։ Փորձենք բանաստեղծորեն ներկայացնել հաջորդ նորությունը։ Իհարկե հորթի կաշիչի ինչպես ավետի սրբագրերն են, բայց մելամաղձոտ երաշություն կապահովենք։ Սկսեցինք։ Սոնա, ավետ, սոնա։ Տարի անցավ, չեն բարիշում։ Զրպարտում են, վիրավորում։ Հարցազրույցներում ելույթներ են մեծ ունենում։ Հակամարտություններ են շարունակվում։ Իսկ այս անգամ, հուսանք վերջին անգամ, Սոնան անդրադարձավ Մեծն Ավետ Բարսեղյանին։ Մեծն Ավետ Բարսեղյանին։ Բենգ! 8000 տարիա ոչ մի նորություն չունեիք մանավանդ ավետից։ Շատ ուրախ ենք, որ վերջապես ընձեռվեց հնարավորություն վերհիշել մեր հանճարներին։ Մենք չենք ասում, դուք ասեք սիրելի հետևորդներ, ում սրբացնենք եւ ում մեղադրենք այս անգամ։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Լավ լուր։ Ասա։ Բլոգեր Կարո Այրումյանը գնել է թվով 3-րդ ավտոմեքենան։ Շատ լավ է։ Ծանոթացեք իմ նոր պուլտով մեքենան։ Մեքենայի մեջ մարդ չկա, ընդհանրապես սեղմելով այս կնոպկայի վրա, հեռախոսով տեղից շարժում եմ մեքենաս։ Փորձենք մեքենան հետ տալ։ Այսքան բան, նոր խաղալիքս է։ Իսկ այժմ մեքենաս ինքնուրույն կկայանի։ Գնացինք։ Խնդրեմ, եւ տեստային վախենում եմ վստահ է, բայց այս նոր մեքենաս 1000 անգամ ավելի լավ է կատարում իր առաջ դրված առաջադրանքները։ Խնդրեմ, հետ է գնում։ Ստոպ։ Եկեք դրսից տեսնենք ոնց կայանեց։ Խնդրում եմ միած տեղ նայեք, ամբողջովին գծերի մեջ է մեքենան։ Ես ուղղակի ապշած եմ։ Այս մարդը համ երգեր է գրում, համ բլոգ է վարում, հագուստ արտադրում, չէներգետիկ, դոնատ։ Կարանք բան ասենք։ Իհարկե ոչ։ I'm a Barbie girl in a Barbie world. Life in plastic is fantastic. Կոչի անում Ալա Լևոնյանը։ Նա նշեց հարցազրույցներից մեկում, որ իրականացրել է փոքրիկ միջամտություններ։ Գալիս է մի տարիք, երբ դու ուզում ես պահպանել քո տեսքը եւ Երևան նույնիսկ ավելի գեղեցիկ։ Համեմատելու համար եկեք Ալային տեսնենք վիրահատությունից առաջ, իսկ հիմա վիրահատությունից հետո։ Ալան նշեց, որ պլաստիկ վիրահատությունները համարում է անհրաժեշտ խնամք, բայց արդյոք հավասարազոր են այս երկու հասկացությունները եւ միթե չի կարելի լինել խնամված առանց պլաստիկ վիրահատությունների։ Երգչուհի Լիլիթ Հովհաննիսյանը ներկայացրեց մանկական նոր երգ։ Երգի անունն է Տորթիկ։ Հասկացա՞ր ով էր վարդագույն հագուստով աղջիկը։ Չէ, ով էր։ Այս աղջիկը երգիչ Արմենչիկի փոքրիկ դուստրն էր։ Լավ է։ Այո։
Իսկ դուք հավանեցիք Լիլիթ Հովանեսյանի հին կերպարը, թե նախընտրում եք, որ մատուցողուհիները սպասարկեն նման լուքով։ Uy, así cala bonita, uy, con esa cinturita, uy, mami yo te voy a Այսօրվա համար այսքանը։ Ավելի շուտ թողարկեցինք հաղորդումը, որ տեղեկացված լինեք շոու բիզնեսյան վերջին նորություններից։ Շնորհակալ ենք մեզ աջակցելու եւ դիտելու համար։ Մեզ համար դա շատ կարեւոր է։ Եթե դեռ չեք բաժանորդագրվել, ապա միացեք մեր ալիքին եւ իհարկե Patreon-ին։ Սիրով սպասում ենք ձեր մեկնաբանություններին։ Առայժմ